Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյան, դուք ասում եք՝ վարչապետի հետ հանդիպելու համար կան ընթացակարգեր։ Ես այդ ընթացակարգերով դիմել եմ, ստացել եմ «վարչապետը քաղաքացիների ընդունելության օրեր չունի» բովանդակությամբ պատասխան։ Ասածս հիմնավորում եմ ձեր աշխատակազմից ինձ ուղարկած պատասխան գրությունը ցուցադրելով։ Ինձ հուզող հարցերի կապակցությամբ ձեզ հասցեագրել եմ բազմաթիվ գրավոր դիմումներ, բայց ինձ հուզող հարցերը լուծում չեն ստացել, ուստի այժմ ձեզ եմ դիմում YouTube-ով։ Ես, պարոն վարչապետ, ձեզ ունեմ ասելիք, որն առնչվում է մեր պետության հզորացմանը, զարգացմանը և հարատևմանը, ուստի հանուն Հայաստանի Հանրապետության հզորացման, զարգացման և հարատևման ձեզ առաջարկում եմ գալ Շիրակի մարզի Սառնաղբյուր գյուղ և հանդիպել ինձ հետ։ Ես բժիշկ Գուրգեն Սարգսյանն եմ։ Վերջ, առայժմ։